Զմո Սաստո ճամփի վրա Տատրակ անունով մի գյուղ կար։ Ճանճիկ սարը իր մերկ ծունկը ծալելով սեղմել էր նրա ծոծրակին, իր ոտնաթաթի վրա խաղացնելով բրգաձև բարդիների մի գեղեցիկ պուրակ։ Եկա ու դեմ առա այդ գյուղին։ Զմոյին ես այդտեղ տեսա։ Զմոներ ամեն տեղ կան։ Աշխարհը չի կարող լինել առանց զմոների։ Մեծահարուստ տներից մեկի առաջ կանգնած էր գյուղի ռեսը, գլխին թաղիք է սև գդակ, նախշուն գոտին մեջքին ոլորած, ծխատուփը խրած գոտու տակ։ Գյուղի բոլոր կողմերից բազմություն էր հավաքվում ռեսի շուրջը, գլխավորապես կանայք։ Աջից ու ձախից հարսներ էին գալիս, և ինչ շարմաղ հարսներ։ Ոմանք աղբյուրից էին տուն դառնում, լիք կժեր ուսերին, ոմանք նոր էին գնում ջրի, բայց ճանապարհը փոխելով շտապում էին դեպի ռեսի ապարանքը։ Գալիս էին քաղվոր կանայք, գալիս էին սարվոր կանայք, և ամենքը կանգ էին առնում ռեսի տան առաջ։ Ու բոլորի դեմքին բողոքի արտահայտություն կար, դժգոհություն, զայրույթ։ Մեկ-մեկ եկան, խումբ եկան, լիք կժերով եկան, դատարկ կժերով եկան, խոտով ու խոտկապով եկան, փոցխով ու մանգաղով եկան, մոտեցան, խտացան և շրջապատեցին ռեսին։ «Ի՞նչ կա, հարսներ, ինձ բողոքելու եք եկել», հարցրեց ռեսը, ձեռնափայտին հենվելով ու զարմացած, վախեցած շուրջը նայելով։ «Եկել ենք պահանջելու, որ Զմոյին կարգի բերես։ Մշո աշխարհի մեջ այդպիսի լիրբ կին չի եղել, ռես, մեզ ազատիր էդ լրբից», պոռթկաց մի գեղեցկուհի, համարձակ առաջ գալով։ «Զմոյին, քշիր գյուղից, ռես», պահանջեց հարսերից մեկը, կուժը բարկացած իջեցնելով ուսից։ «Զմոն օռոսփի է», հնչեց մի ուրիշ ձայն, «իր տանը սուրբ գիրք է պահում, որ իր օռոսփի լինելը ծածկի։ Կարմիր իրիցու տան ավետարանը։ Նա մեր գյուղի ու գավառի անունը խայտառակեց», զայրացած վրա տվին հարսներ ու կանայք ամեն կողմից։ Ֆինջո անունով մի համարձակ կին Զմոյի արարքը մոտավորապես այսպես ձևակերպեց. Զմոն իրենց գյուղի ամենավատահամբավ, անառակ կինն է, բայց բոլորից բարձր է գոռում ուրիշների անառակության մասին։ Մեկին լիրբ է ասում, մյուսին օռոսփի, երրորդին գող, չորրորդին լարում է հինգերորդի դեմ, հինգերորդին երրորդի ու վեցերորդի դեմ։ Հարսները աղբյուր են գնում ջրի, Զմոն նրանց ետևից կանչում է. «Անամոթ հարսներ, էսօր մեկը ձեզանից լրբություն է արել, ո՞րն է եղել ձեզնից»։ Կտվորները գնում են սար, բղավում է. «Աղջի, ձեր աչքը էդ պստիկ հարսի վրա պահեք, մեջքից թույլ է»։ Քաղվորներին հաց են տանում, նրանցից մեկին կանգնեցնում, շշուկով ասում է. «Աղջի, քո վերջին երեխան ինչքան նման է մեր գիշերապահ Անթևանին»։ Մեկ ուրիշի լաչակից քաշում է ասելով. «Դե քոր կնիկ օձի բնիկ»։ Զմոն մեզ վառեց, թափեց, ռես։ Ու նորից. «Մեզ ազատիր էդ լրբից, Զմոյին քշիր գյուղից, ռես, ավետարանը ձեռքից առ, նրա ուժը էդ սուրբ գրքի մեջ է, կամ մենք, կամ Զմոն, ընտրություն արա, ռես, էս գյուղի մեծավորը դու ես»։ Ու ռեսը բարկացայտ աչքերով խստությամբ նայեց շուրջը։ «Գզիրն ուր է», հարցրեց։ Գզիրն եկավ։ «Տղա մխտո, մի գնա էդ անամոթ կնոջը կանչիր»։ «Ո՞ր կնոջը»։ «Մեր գյուղի Զմոյին»։ «Ինչ ասեմ»։ «Ասա, ռեսը կանչում է»։ Գնաց Գզիր Մխտոն լնկլնկալեն ու շուտով երևաց,
հետևից մի կին։ Զմոն էր։ Երկու որդի ուներ Զմոն, բայց ամուսինը հայտնի չէր։ Որդիներից մեկը կոչվում էր Կանոն, մյուսը Անկանոն։ Սրանք առաջ գնալիս ետ էին գնում, ետ գնալիս առաջ էին քայլում, կուրծքը իբրև մեջք և մեջքը իբրև կուրծք ցուցադրելով։ Թեև մի քանի անգամ շփոթվել էին ու սայթաքել, բայց պնդում էին, որ ամենօրյա վարժության դեպքում դա կարող է դառնալ բնականոն։ Հարստերը Զմոյին տեսնելով գլուխները ամոթից կախեցին, կանայք երեսները շուռ տվին։ Եկավ Զմոն, աչքերին սուրմա դրած, երեսը ներկած կարմիր ու կանաչ, ոտքերին կանաչ սոլեր, գլխին դեղին լաչակ։ Եկավ, հպարտ կանգնեց բոլորի առաջ, արհամարհալի մի հայացք նետեց ռեսի շուրջը հավաքված բազմությանը, թևերը կանթեց կողքերին ու ասաց. Ես եկա, ռես։ Տեսնում եմ, որ եկար։ Մի քիչ ավելի մոտիկ արի։ Զմոն մոտեցավ։ Աղջի, Զմո, 3000 տարի էս տատրակ գյուղը կանգնած է Մշո դաշտի էս հով սարին, Սասնո ճամփի վրա, բայց քեզ պես անառակ ծնունդ մեր աշխարհը դեռ տեսած չկա։ Քո բերան կարգին բացարա, ռես։ Դու անամոթ, շարունակեց ռեսը, հերիք չի մեր տատրակ գյուղի անունը խայտառակ անես։ Էս ամբողջ գյուղը հավաքվել է քեզ վրա գանգատ, ու բոլորը պահանջում են քեզ քշել գյուղից։ Էս լրբե՞րը։ Լիրբը դու ես։ Լռիր։ Մի ասա տեսնենք, ինչ են արել քեզ էս խպնոտ խորոտիկ հարսները, էս անմեղ առաքինի հայ կանայք, որ դու առավոտից իրիկուն գյուղի մեջ կամ գյուղից դուրս կանգնած, մեկ բարձրաձայն, մեկ ցածրաձայն, մեկ առջևից, մեկ ետևից, անպատվում ու վիրավորում ես նրանց։ Լիրբը դու լինես, գողը դու լինես, օրոսփին դու լինես և քո կեղտը նրանց ճակատին քսես։ Ես ինչքան գիտեմ, ոչ քո պսակն է հայտնի, ոչ քո ամուսինը, իսկ սրանք բոլորը օրինավոր ամուսիններ ունեն, բոլորի պսակը գրանցված է վանքի տոմարում, շատերի հարսանիքին ես ներկա եմ եղել, շենքով շնորհքով մարդիկ են, տուն ունեն, տեղ ունեն, ընտանիք ունեն, և ինչպես են աշխատում, ամբողջ գյուղը կարծես մեղվի փեթակ լինի, մեկին մի խոսք ես ասում, ամոթից կարմրում է, տղամարդու ներկայությամբ շուռ են գալիս, նոր են մի պուտ ջուր խմում։ Դու մեր գյուղի, էս հրաշալի ժողովրդի հանգիստը, ինչու ես խանգարում։ Առանց էդ էլ մեզ տանջողները շատ են, դու ինչու ես մեզ տանջում։ Թե սուլթանի կնիկ ես, գնա, քո սուլթանի կողքին հանգիստ նստիր։ Թե խանբեկի սիրեկան ես, գնա քու խանբեկի մոտ, ինչ գործ ունես մեր էս չարքաշ գյուղում։ Մի սրանց ցորենագույն սիրուն դեմքերին նայիր, բոլորը իրենց բնական գույնով են, մեր դաշտերի ծաղիկների ու խոտերի հոտով, իսկ դու էդ ինչ կատվի կեղտ ես քսել քո աչքունքին, էդ ինչ կարմիր ու կանաչ ներկ ես շպարել երեսիդ, էդ զզվելի ներկը որտեղից բերեցիր մեր աշխարհը, հոգով անմաքուր, տեսքով սատանա, բայց տանդ սուրբ գիրք ես պահում, որ կարծեն, թե սուրբ ես։ Պատասխան տուր էս ժողովրդին, ուր ուղարկենք քեզ, ինչպես ազատվենք քեզանից։ Քշել, Զմոյին քշել գյուղից, չենք ուզի, չենք ուզի։ Բարձրագոչ թնդացին մեծ ու փոքր։ Այդ միջոցին դիմացի ճանճիկ սարի քարքարոտ կողերից բրդելով գյուղ իջավ աղքատիկ հագուստով մի կին։ Չքավոր կին էր, Ֆիդոն։
Ամուսինը վաղուց մեռած ու տունը դատարկ։ Վարելիք էլ չուներ։ Կերակուրը եփում էր հարևանների թոնիրների վրա։ Օր էր լինում, որ 2 թոնիր էր փոխում, մինչև կերակուրը եփվի։ Գլխավորապես բանջար քաղելով էր պահում իր երեխաներին։ Եկավ Ֆիդոն, կարմիր գոգնոցը բանջարով լիքը, շղբիկը թևի տակ, և տեսնելով, որ իրենց գյուղի բոլոր կանայք ռեսի քյոշկի առաջ հավաքված բղավում են «չընք ուզի, չընք ուզի», ինքն էլ իր ձայնը հեռվից խառնեց ընդհանուրի կանչին ու գոռաց. «Չընք ուզի, չընք ուզի»։ Գյուղապետը հարցրեց. «Մորքուր Ֆիդո, էս բոլոր մարդիկ մի դարդ ունեն, որ կբոռան չընք ուզի, չընք ուզի, դու ինչու կբոռաս չընք ուզի»։ Որ ըմմեն կսին չընք ուզի, ես լե կսիմ չընք ուզի։ Չեմ գինա ինչ դավի է, մենակ ենքան գինամ, որ ժողովուրդ զուր տեղ չբոռա չընք ուզի։ Ուր ընդհանուր ժողովուրդ, էնտեղ լե Ֆիդո։ Խոսքը Զմոյի մասին է, բացատրեց գյուղապետը։ Ժողովուրդը պահանջում է նրան քշել գյուղից։ Դու ինչ գանգատ ունես նրա վրա։ Հորի դու չես գինառես, որ Զմոն լիրբ է։ Էդ կնկա երեսին մեռոն չկա։ 2 երեխա ունի, 2-ն էլ խելռտուկ։ Արջի օրը քիչ մնաց էս շղբիկով դրա աչքերը հանեի կոճղեզի տեղ։ Ինձի կսե. Ֆիդո, դու հորի շուտ սար կերթաս։ Զգույշ եղիր, ծառերի տակ ֆիդայիններ կան, որ մի երեխա էլ եղնի, ով կկնքի նրան։ Վայ, ես հողեմ դրա լիրբ գլուխը։ Էս տատրակի մեջ մեր 2-ից մեկը պիտի մնա, կամ ես, կամ Զմոն։ Աշխարհ մեռնել կա, Զմո, քո 7 պորտի մեղք ին վիզ եղնի, թե ես ֆիդայինների մեծավոր Սերոբ փաշին գանգատ չանեմ քեզ վրա։ Սերոբ փաշեն մեռած է։ Գևորգ Չաուշին կասեմ, ռես, քեզ բան ասի, էս գյուղի մեջ կամ ես, կամ Զմոն։ Քո գնալուց վնաս չկա։ Թորթեք ու գրզի կուտող մի աղքատ կնիկ կպակսի մեր գյուղից, ասաց Զմոն։ Լավ է լինեմ քյասիբ, քան անթասիբ, պատասխանեց Ֆիդոն, հեռվից թքեց Զմոյի երեսին ու շուռ գալով հեռացավ։ Էս էր քեզ Ֆիդոյի թուքը։ Կերա՞ր։ Դե հիմա խոսիր, ասաց գյուղապետը։ Ինչ խոսեմ, ռես, դու սրանց բոլորին ճամփու դիր, որ խոսեմ, ասաց Զմոն, երեսը սրբելով։ Գնացեք, հարսներ, բոլորդ տուն գնացեք, տեսնենք Զմոն ինչ է ասում։ Կանայք, հարսներ, բոլորը գնացին, ցրվեցին իրենց տները։ Տորես, հողեր քո գլխին, ռես, ասաց Զմոն, երբ ամենքը հեռացել էին։ Ես կարծում էի, թե դու խելոք մարդ ես։ Ինքդ էլ գիտես, որ ես աշխարհքի անառակն եմ, որ վեճի կամ կռվի ժամանակ ես դրանց գող ու ավազակ չասեմ, լիրբ ու օրոսպի չասեմ, ու իմ տան մեջ սուրբ գիրք չպահեմ։ Իմ անառակությունը ինչպես մաքրեմ։ Ինչպես է ընկել այդ գիրքը քո ձեռքը։ Մի ծանոթ քուրդ էր գտել կարմիր ալուջների կիրճի մեջ։ Գիշերով եկավ իմ տուն ու նվեր տվեց ինձ։ Քանի տարի առաջ։ 7 տարի։ Քո այդ շիտակ խոստովանության համար ես քեզ գյուղից չեմ վտարի, բայց գիրքը քո ձեռքից կառնեմ։ Դա կարմիր իրիցուտան կոճղեզ ավետարանն է, որ Արաբոյի թամբից ընկնելով կորել էր Բռնաշենի անտառում։ Մագաղաթյա արծաթակազմ գիրք է 7-րդ դարու։ Այո,
և թռչնագիր թաշկինակով փաթաթված։ Վրան նկարված է մի արոր և մի տղամարդ, ձեռքը դրած մաճին։ Շուտ գնա բեր և հանձնիր ինձ։ Քո կամքն է, ռես։ Տղամխտո, համե՛ռ, ռես։ Գնա Զմոյի ետևից և կարմիր իրիցուտան տոհմական ավետարանը առ արի։ Գնացի, ռես։ Ու գզիրը լնկլնկալեն հետևեց Զմոյին։ Մխտոն բերեց ավետարանը, և ես հրաժեշտ տալով Տատրակ գյուղին և նրա մեծապետին, Արաբոյի տան գիրքը թևատակիս, բռնեցի Մշո դաշտի ճանապարհը։ Էս էլ Զմոն։ Ես նրան Տատրակ գյուղում տեսա։ Զմոներ ամեն տեղ կան։ Աշխարհը չի կարող լինել առանց Զմոների։ Թաղվձորի կրակը։ Բայց ես պետք է Արաբոյի ավետարանը պղծությունից մաքրեմ, չէ՞ որ այդպես էր պատվիրել հրեղեն ձին։ Վերջում իսկապես մի հիշատակարան կար, որի առաջին թերթիկի վրա ճանապարհին կարդացի. Եթե ինձ, պիղծ մարդոց և անսրբության մեջ տեսնես, սրբիր Թաղվձորի կրակով։ Հիշեցի, որ Թաղվձոր անունով մի գյուղ կար խութի մեջ, ուստի թողեցի դաշտի ճանապարհը և շարժվեցի դեպի խուտ։ Այդ գյուղը ձորի բերանին էր, առաջը բաց։ Դիմացը մարաթուկն էր, իսկ կողքով բռնաշենի ջուրն էր անցնում։ Բնակիչների կեսը հայեր էին և բոլորի տները հազարաշեն, մյուս կեսը շեկո քրդեր էին։ Հողը շեկոների ձեռքին էր, բայց կիսովի։ Իմ ետևում մի ոտնաձայն լսվեց։ Մի տղամարդ քայլերը ինձ հավասարեցնելով առաջ անցավ և շարունակեց ճանապարհը, ոչ մի ակնարկ չնետելով վրաս։ Թևի տակ ճերմակ կտավի մի փաթեթ կար և մի գործիք։ Շուրջը չէր նայում, գնում էր փոքր ինչ կռացած և աչքերը միշտ գետնին, կարծես մտովի իր քայլերն էր հաշվում։ Այն ակնթարթում, որ իմ աչքը դիպավ նրան, խղճի խայթից և հուսահատությունից ամենավտանգավոր միջոցին դիմելու մի արտահայտություն կարդացի նրա դեմքին։ Կամ մարդ էր սպանել, կամ մարդ սպանելու էր գնում, որովհետև հայացքը խիստ վճռական էր։ Սպիտակ գլգլի և գավարսի արտերի միջով նա հասավ գյուղի առաջին տնակին և դուռը բախեց։ Խութեցի մի կին բացեց դուռը։ Մարդը թևատակի կտավը ու գործիքը դրեց կնոջ առաջ, շեմքի վրա, և ծունկի իջավ նրա դեմ։ Ահա այն գործիքը, որով սպանեցի ձեր ամուսնուն, և ահա այն կտավը, որով ես պետք է պատանքվեմ ու թաղվեմ։ Ես կատարել եմ աններելի հանցանք և մեղքս քավելու համար իմ ոտքով ու պատանքով եկել եմ ձեր շեմքը։ Իմ արյունը տալիս եմ ձեր հարազատի արյան դիմաց և իմ կյանքը հանձնում եմ ձեզ։ Սպանել կամ ներել, իմ դատաստանը ձեր ձեռքին է։ Իմ վիշտը մեծ է, բայց ինքս լեռնցի եմ և տմարդությամբ իմ շեմքը չեմ պղծի, ասաց խութեցի կինը, իր առջև ծունկի իջած տղամարդուն դիմելով։ Իմ ամուսնու արյան դիմաց նույնիսկ տասնյակ տարիներ հետո տասնյակ կյանքեր կպահանջեի, բայց քանի որ դու պատանքով ես եկել իմ տուն, իմ լեզուն փակվեց և իմ վրեժը մեղմացավ։ Եթե ներված եմ, ուրեմն թույլ տուր ձեր թոնրի կրակի վրա մի խոստովանություն անել և մի խանձող տանել իմ հանգած կրակը վառելու համար։ Այդ խոստովանանքի տեղը Թաղվու տան կրակն է, ասաց խութեցի կինը։ Երթանք Հոնկա պապի տուն։ Ես այս տարի իմ հին կրակը չկարողացա փոխել։
Տղամարդը վերցրեց իր կտավն ու գործիքը, և նրանք շարժվեցին դեպի գյուղի հյուսիսային կողմը։ Միանգամայն պարզ դարձավ, որ որոնածը նույնպես այդ երևելի տան կրակն էր, ուստի վստահ քայլերով հետևեցին նրանց։ Հոնկա պապի հազարաշեն տունը թիկնած էր մի ապառաժոտ բլրի։ Թիկունքին գյուղի անտառն էր, հոշի ծառերով։ Թաղվձորի այդ գերդաստանը ծագում էր Խութեցի Հովնանի հռչակավոր տոհմից։ Այդ տան առաջ, ըստ ավանդության, թաղված էր գյուղի հիմնադիր ռանչպար Հովնանի խոփը, և Խութեցի շինականները գարնանը վարի գնալիս իրենց լծկանը անպայման քշում էին այդ տան մոտով, իբրև հարգանք երկրագործ Հովնանին։ Հոնկա պապի տան կրակի մասին հրաշքներ էին պատմում։ Ասում էին, որ այդ նահապետական տան առաջին կրակը վառել է Խութեցի Հովնանը իր կայծքարի արձակած կայծերով, և այդ օրվանից այդ կրակը սրբություն է համարվել ոչ միայն Թաղվձորի, այլև հարևան գյուղերի հայ և քուրդ բնակիչների համար։ Տան ամենատարեց անդամը միշտ ներկա էր կրակի կողքին, հսկելով, որ այդ հուրը անմար մնա։ Հենց որ բարակել էր, թե կմարի, նա մի շալակ ցախ կամ հսկա կոճղ անտառից բերելով նետում էր կրակի մեջ։ Այդպես 10 տղամարդ կամ 10 կին իրար հաջորդելով, մինչև խոր ծերություն անտառի դանդաղ այրվող կոճղերով 1000 տարի անընդհետ անշեջ պահել էին երկրագործ Հովնանի վառած հուրը։ Այժմ Հոնկա պապի 11-րդ սպիտակամորուս ծերունու հերթն էր։ Խութեցիները տարին մի քանի անգամ պարտադիր կերպով փոխում էին իրենց օջախների կրակը։ Դա կատարվում էր ամեն տարի փետրվարի 14-ին։ Այդ օրը ամեն ընտանիք իր տան առաջ կամ տանիքին վառում էր տոնական կրակ՝ տերընդձես, և այդ կրակից իր օջախը տանելով, փոխում, նորոգում էր իր օջախի հին կրակը։ Հոնկա պապի տան տղամարդիկ առաջինն էին վառում տերնդեզի կրակը իրենց գյուղում։ Դա համարվում էր ազդանշան, որին հետևելով բոլոր տների կամ թաղերի տերնդեզները սկսում էին վառվել։ Հոնկա պապի տերնդեզի վրայով նախ թռչում էր ինքը, պապը, հետո Հոնկա պապի որդի Ջուլհակ Հակոբը, հետո պապի թոռներ Սիմոնը, Դավիթը և Մուշեղը։ Իրիկնամուտին ամբողջ գյուղը լուսավորվում էր տերնդեզների բոցերով։ Երբ կրակները հանդարտվում էին, Հոնկա պապի որդիները և թոռները տերնդեզի հրավառ խանձողները վերցնելով շպրտում էին իրենց արտերին, բացականչելով. «Բարաքեն վերին արտին, ցորենը շատ լինի, բարաքեն սպիտակ գլգլի արտին, հասկերը խոշոր լինեն, կաթը ցուլան լինի», ասում էին ու խանձողները տանիքից շպրտում ձյունածածկ գոմերի պատերին, իրենց լծկանին զորություն և կովերին կաթի առատություն ցանկանալով։ Հոնկա պապի տան հարսանիքներից մեկում նվագել էր Բսանաց գավառի հռչակավոր փողփուչ Նատորա Արեն, որը դրանից մի տարի առաջ Մարաթուկի ուխտին 24 ժամ անընդհատ փող փչելու պայմանով տոսափից շինված 7 սրինգ էր պայթեցրել Գովընդ պարի մեջ։ Մեկ օրվա մեջ 7 սրինգ պայթեցրած կորովի փողփուչի անունը ավելի հռչակավոր էր դարձրել Թաղվձորի այդ նահապետական տունը։ Հոնկա պապի տան կրակը վառ էր, երբ մենք ներս մտանք։ Կրակի կողքին աղվեսի մորթու վրա նստած էր սպիտակամորուս ծերունին։ Տան առանձին մի անկյունում, ուր հավիթառն էր կախված, եռանդով իր մաքոքն էր աջ ու ձախ դարձնում Ջուլհակ Հակոբը։ Պատանքով տղամարդուն և նրան ուղեկցող սևազգեստ կնոջը տեսնելով, հազարաշեն տան նահապետը ոտքի ելավ. «Հոնկա պապին մեր գյուղի Մուխսին է, և այս կրակը մեր բոլորիս սրբությունը։ Քո խոստովանքը
այս կրակի առաջ կատարիր, ասաց խութեցի կինը, դիմելով պատանքով տղամարդուն։ Մեծ մեղք եմ գործել, Մուխսի պապի, և եկել եմ իմ սպանածի արյան դիմաց իմ արյունը վճարելու։ Իմ տան կրակն էլ, ճրագն էլ հանգած է։ Էս կրակը վկա, այդ սպանությունը կանխամտածված չի եղել։ Ուզում եք, սպանեք ինձ, իսկ եթե ներում եք, մի խանձող տվեք ձեր կրակից, որ իմ օջախի հանգած կրակը վառեմ, ասաց լեռնցին, ճերմակ կտավը և գործիքը ծերունու առաջ դնելով։ Սպիտակամորուս ծերունին, որ տեղյակ էր այդ սպանությանը, կռացավ և իր թվեքի բոցկլտուն կրակից մի խանձող հանելով երկարեց նրան։ Գնա, վառիր քո օջախը։ Տղամարդը վերցրեց պատանքն ու գործիքը և սևազգեստ կնոջ հետ դուրս եկավ հոնկա պապի տնից, իր հետ տանելով թաղվձորի կրակը։ Հերթը հասավ ինձ։ Ես էլ այդ կրակի համար էի այդ գյուղը եկել։ Ականատես չլինեի այդ տեսարանին, միգուցե թերհավատ մնայի, թե աշխարհում կգտնվի մի կրակ, որ կարող է վատահամբավ կնոջ ձեռքի պղծությունը մաքրել։ Ուրեմն ճիշտ էր ասել պայթող աղբյուրի հրեղենձին։ Եվ լռությամբ, կոճղեզ ավետարանը իմ թևատակից հանելով, մեկնեցի հոնկա պապին։ Քանի տարվա պղծություն կա վրան, հարցրեց ծերունին, իմ միտքը կռահելով։ 7 տարվա։ Պղծողը կին է, թե տղամարդ։ Զմո անունով մի անառակ կին է Տատրակ գյուղից։ Հոնկա ծերունին արաբոյի գիրքը դրեց մի սակառի մեջ և կախեց իր երդիքի տակ։ 7 օր թաղվձորի կրակի կապույտ ծուխը անցավ նրա վրայով։ Վերջին անգամ նա սակառը առաստաղից իջեցնելով, տարավ դրեց այն քարի վրա, որի տակ խութեցի Հովնանի խոփն էր թաղված։ Լուսադեմին կանչեց իր որդի Ջուլհակ Հակոբին և իր թոռներին Սիմոնին, Դավթին ու Մուշեղին, և կոճղեզ ավետարանը սակառից հանելով, դրեց ամեն մեկի կրծքի վրա առանձին, ապա առավ դրեց իր կրծքին, և ինքը առաջն ընկած, որդին ու 3 թոռները ետևից, 7 անգամ գնացին մինչև անտառի խորքը և վերադարձան։ Ապա քաղեց 7 տարբեր ծաղիկ և 7 տարբեր տերև և հավասար հեռավորությամբ դրեց գրքի թերթիկների մեջ։ Երբ երկինքը թխվեց, նա կոճղեզը 7 անգամ պահեց Մարաթուկի կայծակի փայլատակումների դեմ և 7 տարբեր բացականչություն արեց, որ միայն իրեն էր հասկանալի։ Ամենավերջին անգամ մտավ տուն և ծաղիկները ու տերևները թափեց իր կրակի մեջ։ Երբ պղծությունը իսպառ մաքրվեց, ես կարմիր իրիցու կոճղեզ ավետարանը թևատակիս դիմեցի դեպի առաքելոց վանք։ Վանքի կռիվը։ Մաս առաջին։ Խեղճ աշուն էր։ Լուր առա, որ իմ ամենասիրած 2 հերոսները իրենց զինվորներով պաշարված են առաքելոց վանքում։ Բաղեշի Ալի֊Փաշան 3000 զորքով շրջապատել էր վանքը, կամենալով բռնել հայդուկներին, և արդեն մի քանի ծանր մարտեր էին մղվել ներսից դիմադրող մի խումբ հայդուկների և դրսից հարձակվող հազարավոր զորքերի միջև։ Լսեցի, որ Մուշից բանագնացներ են մեկնելու վանք, և նրանց մեջ է լինելու նաև Հեսու վարդապետը։ Նրանք գնալու էին սուլթանի կողմից բանակցություններ վարելու Անդրանիկի և Գևորգ Չաուշի հետ։ Ընդամենը 3 հոգի էին. 2 բարձրաստիճան թուրք պաշտոնյա և մի երևելի հայ վանական։ Այս շորերով վանք մտնել չէր կարելի, ուստի փոխեցի իմ տարազը, հագա երիտասարդ վարդապետի զգեստ և կարմիր իրիցու ավետարանը թևիս տակ, կանգնեցի այն ճանապարհին,
որտեղից պետք է անցներ Հեսու վարդապետը։ Վերջապես բանագնացները երևացին, երեքն էլ ձիերի վրա էին։ Առջևից ընթանում էր Բաղեշի գաղթի ոստիկանության պետ Մուխտի Էֆենդին, ճերմակ դրոշակը պարզած, ետևից Մեհմեդ Էֆենդին էր գալիս կարմիր երեսին մի բոլորակ սպի, սպիտակ սավանը փաթաթված վզի շուրջ, երրորդը Հեսու վարդապետն էր, Աշխետ ձի հեծած, ամրակազմ ծերունի էր, լայն կրծքի վրա տարածված փառահեղ սպիտակ մորուքով։ Հայր սուրբ, ասացի ես Առաքելոց վանքի երիտասարդ վարդապետներից եմ, ուղարկված էի Տատրակ Արաբոյի տան կորած ավետարանը գտնելու, ուզում եմ ներս մտնել, բայց վանքը պաշարված է։ Եկ, որդիս, ընկերացիր ինձ, ասաց Հեսուն, ավետարանը իմ ձեռքից առնելով։ Ես լռությամբ միացա բանագնացների խմբին։ Ավաղ, ես շատ փոխված գտա իմ հին ու ծանոթ Մենաստանը։ Մի օր առաջ եղանակը ավելի ցրտել էր, և ձյունը, բարձր լեռներից իջնելով, հասել էր վանքի դռներին։ Վանքից դեպի հարավ մի մեծ կալ կար, որտեղ մանուկ օրերից աղավնիներ էին թռցնում դեպի զանգակատուն։ Այդ ամբողջ կալը և կողքի տարածությունները պատած էին ձիավոր զորքով։ Տեսնելով, որ դիմադրությունը երկարում է, Մուհամեդ Ալի Փաշան և իր հարյուրապետները Մուշից հայ վարպետներ էին բերել և պարիսպներից 200 քայլ հեռավորության վրա շինել էին գետնափոր տներ։ Կառուցել էին նաև քարե պատնեշներ վանքը ռմբակոծելու համար։ Մատուռի մոտ բանագնացները ձիերից իջան։ Սուրհանդակ մի կին, ձեռքերը օդի մեջ բարձրացրած գնաց եկավ, բերելով անդրանիկի պատասխանը, թե կարող եք գալ։ Ձիերը մատուռի մոտ թողնելով, երեք բանագնացները ոտքով առաջացան դեպի վանք։ Առջևից դարձյալ Մուխտի Էֆենդին էր քայլում սպիտակ դրոշակը պարզած, ետևից Մեհմեդ Էֆենդին և Հեսու վարդապետը։ Վերջինի կողքից ես էի ընթանում երիտասարդ Աբեղայի զգեստահագիս։ Վանքի պարսպից լսվեց համազարկ, և մի քանի տասնյակ ֆեսեր թափվեցին ձյուների վրա։ Մի ասկյար, որ ծառ էր բարձրացել, ուղիղ ընկավ իմ ոտքերի մոտ։ Նախ ֆեսը ընկավ, հետո ինքը։ Առաքելոցը երկու դուռ ուներ, մեկը փոքր, իսկ մյուսը երկփեղկանի և կամարաձև։ Երկփեղկանի դուռը ետևից ամրացած էր։ Փոքր դռան առջև շատ արհեստական պատնեշներ և դիրքեր էին փորված, ամեն զինվորի համար 3 դիրք։ 9 հայ մարտիկներ ամուր կանգնած էին այդ դիրքերի մեջ։ Առաջին դիրքից կրակելով արագ անցնում էին դեպի մյուս երկուսը, մեծաքանակ ուժի երկյուղ ներշնչելով թշնամուն։ Նրանց կողքին 2 հայ կին և մի զինված քահանա եռանդուն նոր դիրքեր էին փորում։ Բայց իրապես, վանքի հիմնական պաշտպանները 30 հոգի էին։ Իրենց ձեռքին ունենալով ընդամենը 37 զենք, որից երկուսը չախմախլի։ Հազարավոր հրացաններից արձակված գնդակները ահավոր ձայներով գալիս զարկվում էին վանքի պարիսպներին, իբրև պատասխան ընդունելով միայն այդ մի քանի հրացանների համրված փամփուշտները։ Ոստիկանապետ Մուխտու ձեռքին սպիտակ դրոշակ տեսնելով, սուլթանի զորքը դադարի շեփոր հնչեցրեց, և մենք, ասկյարների դիրքեր անցնելով, հաղթական մոտեցանք մուտքին։ Մուխտին, ֆեսը վայր առնելով, 3 անգամ խոնարհվեց վանքին և բարձրանալով, դրոշակի կոթով զարկեց փոքր դուռը։ «Մուտքը արգելված է», հնչեց սպառնական մի ձայն ներսից։ «Մենք սուլթանի բանագնացներն ենք, և սպիտակի միջոցով փաշան մեզ արտոնել է վանք մտնել», խոսեց ոստիկանապետը։ Դուռը բացվեց։ Մուտքի աջ ու ձախ կողմերում 4 թիկնեղ պահակ էր կանգնած։ Ամեն մեկը
մի վառված գերանբռնած իր ծխամորճն էր վառում։ Բեղի ծայրերից կախված սառցե լուլաները, տաքությունից հալչելով, թշում էին կրակի վրա։ Այնպիսի մի տեսարան էր, որ Մուխտի էֆենդին սարսափից ետ գնաց։ Ինչու կուշանան, չէ՞ որ հրաման եղած է, լսվեց Անդրանիկի ձայնը վերևից։ Հրաման եղած է, բայց վախենում են մտնել, զեկուցեց պահակներից մեկը, վառված գերանը ձեռքին դեպի սանդուղքը առաջանալով։ Վախենալու հարկ չկա, կամ ներս թող գան, կամ հեռանան։ Եթե մենք նրանց զարնել ուզեինք, աստվածածնի մատուռի մեջ կզարնեինք։ Հայդուկը խաբելով մարդ չի սպանի։ Դուռը բացեք և սուլթանի մարդկանց առաջնորդեք ներս։ Հսկաները իրենց հրավառ գերանները մի կողմ տարան, և մենք ապահով ներս մտանք։ Դուռը գոցելու ժամանակ Մեհմեդ էֆենդու ոտքը անզգուշաբար դռան արանքը մնաց։ Կեցիր, ոտքս կոտրեցիր, գոչեց ոստիկանապետի օգնականը, ոտնաթաթը դռան արանքից դժվարությամբ հանելով և վզնոցի սպիտակ ծալքերը ուղղելով։ Ներսի տեսարանը պակաս ահաբեկիչ չէր։ Մուտքից մինչև առաջնորդարանի սրահը զինված հսկիչներ էին շարված, որոնցից երեքը դեպի վեր տանող քարե սանդուղքների վրա։ Առաջինի կրծքին գրված էր որոտ, երկրորդին կայծակ, երրորդին ամպրոպ։ Ամպրոպ կոչվողը չորրորդ պահակի ձեռքից բոցավառ գերանը վերցնելով, մեզ նրա լույսը ուղեկցեց մինչև առաջնորդարանի դուռը։ Դռանը հսկում էին երկու բարձրահասակ տղամարդ, զինվորական կեցվածքով։ Աջակողմյան զինվորը հրացանի կոթով դուռը բացեց, և մենք ներս մտանք։ Առաջնորդարանի սրահը մաքուր հավաքված էր և բուխարիկը վառ։ Դիմացի պատի երկայնքով իրար վրա դարսված էին մի քանի տասնյակ սնդուկներ։ Վրայի սնդուկներից մի քանիսը բաց էին վանքի պաշտպաններին փամփուշտ հասցնելու համար։ Արկղների մոտ հատակին ցիրուցան թափված էին փամփուշտ լցնող գործիքներ, վառոդով լի տոպրակներ, դատարկ պարկուճներ։ Անդրանիկը նստած էր վառոդով և կապարով լի պարկերի կողքին, մեջքով դեպի արկղերը, ձախ ձեռքին զենք, աջին հեռադիտակ։ Դեմքի մկանները ձգված էին, ճակատը բարձր էր, խրոխտ, հայացքը վճռական, բայց հանգիստ։ 5-ից ավելի զինվորներ սրահի մեկ կողմը կեցած հսկում էին զինարանին։ Նրանց մեջ մեկին ճանաչեցի։ Մառընկա Պողեն էր։ Սուլթանի գլխավոր բանագնաց Մուխտի էֆենդու դողը բռնեց։ Իրար վրա ահեղորեն դարսված փամփուշտի սնդուկները, վառոդով լի պարկերը և զինված հսկաների կապարյա դեմքերը տեսնելով։ Նրա լեզուն մի պահ կապ ընկավ, և դրոշակը քիչ մնաց ձեռքից վայր ընկներ։ Կատարյալ կերպով դուք ձեզ ապահով զգացեք, ասաց Անդրանիկը։ Բաշկոմիսերը հավաքեց իրեն և առաջանալով գլուխ տվեց հայդուկապետին։ Նա և Մեհմեդ էֆենդին բարևեցին թուրքերեն, իսկ մենք հայերեն։ Համբուրե, ասաց հեսու վարդապետը, իր աչը պարզելով նրան։ Մտածելիք ունեմ, պետք է համբուրեմ, թե ոչ։ Իսկ այս երիտասարդ աբեղան ո՞վ է։ Սա Հովհաննես վարդապետի սաներից է և վանքից նվեր է բերել Կոճղեզ ավետարանը։ Եթե իմ աչը չես ուզի համբուրել, գոնե այս մատյանը համբուրե, որդիս, ասաց հեսուն, կարմիր իրիցու ավետարանը նրա շուրթերին մոտեցնելով։ Ես քո աչը կհամբուրեմ, որ դիպել է այս ավետարանին, ասաց հայդուկը և առավ հեսու վարդապետի աջը։ Ապա նայելով ինձ ժպտաց, կամենալով հասկացնել,
որ Մոսե Իմոյի աղբյուրի մոտ իր և Գևորգ Չաուշի ինձ տված հանձնարարականը լրիվ կատարված է։ Այժմ նստեցեք, պատվիրակներին դիմելով առաջարկեց Անդրանիկը։ Բաշխոմիսերը ճերմակ դրոշակը հաստատեց կանաչ սփռոցով ծածկված սեղանին, գրավելով առաջին տեղը հայդուկապետի դիմաց։ Երկրորդ աթոռը զբաղեցրեց Մեհմեդ Էֆենդին։ Սրա կողքին նստեց հեսու վարդապետը, մինչև գոտկատեղը հասնող մորուքը հավաքելով կրծքի վրա։ Ծխել կարելի է, հարցրեց Մուխտի Էֆենդին։ Միայն զգուշությամբ, որովհետև կողքը մեր զինարանն է։ Զինվորներից մեկը վազեց դեպի բուխարիկը և ձեռքը կոխեց կրակի մեջ։ Աման, մաշիգով վերցրու, մաշիգով, բացականչեց ոստիկանապետը նստած տեղից։ Զինվորը մի մեծ կրակ ձեռքի մեջ պահած ետ եկավ և հերթով վառեց բոլորի գլանակները։ Այդ տեսարանից սարսափած սոսկալի դողը նորից բռնեց Մուխտի Էֆենդուն։ Պարոնայք, վանքի պաշտպանների զինվորական խորհուրդը ինձ լիազորել է բանակցելու ձեզ հետ, ասաց Անդրանիկը։ Իսկ սուլթանի կողմից ով է լիազորված բանակցություն վարելու ինձ հետ։ Գլխավոր ոստիկանապետը ձեռքով ցույց տվեց Մեհմեդ Էֆենդուն։ Մեհմեդը զգաց, որ բաշխոմիսերը վախենում է։ Ուստի տեղից վեր կենալով և դեմքին ամենադաժան արտահայտություն տալով, հետևյալ ճառով դիմեց Անդրանիկին։ Պարոն փաշա, մենք այստեղ եկել ենք սուլթանի հրամանով։ Ձեր գլուխը թանկ է Հյուքմեթի համար, բայց նա այժմ մեր ձեռքի մեջ է։ Եվ եթե կռիվը շարունակվի, ես պարտավոր եմ այդ գլուխը կտրել և նվիրել փադիշահին, որի ծառան եմ ես։ Քո գլուխը իմ գլխին կհետևի, լեզուդ ծոծրակիցդ դուրս քաշած, կարճեց Անդրանիկը, ձեռքը իր սրի բռնակոթին դնելով։ Մեհմեդ Էֆենդին անխափան շարունակեց. Սուլթանի, Ալի և Ֆերիկ փաշաների և Կուսակալի կողմից իբրև պատվիրակ ներկայանալով այստեղ, ուզում ենք իմանալ, թե դուք և Գևորգ Չաուշը ձեր զինվորներով ինչու եք մտել այս վանքը և դուրս չեք գալիս այստեղից։ Պարոն պատվիրակ, խոսեց Անդրանիկը, մեր նախահայրերը այս վանքը շինել են մեր հավատքի համար, և մենք Սաստո լեռներից ուխտավորի մտքով եկանք այստեղ, բայց ձեր զորքը Մուհամեդ Ալի Փաշայի գլխավորությամբ պաշարեց մեզ, և մենք ստիպված եղանք դիմել ինքնապաշտպանության։ Ձեզ պետք է հայտնի լինի, ասաց Մեհմեդ Էֆենդին, որ դուք սուլթանի անբարեհույս մարդիկն եք, և ուր էլ լինեք, ձեզ սպասում է հալածանք և հետապնդում։ Եթե ուզում եք, որ ձեր գլուխը ձեզ պատկանի, եկեք անձնատուր եղեք, և մեր գթառատ սուլթանը բոլորիդ ներում շնորհելով ազատ կարձակի ձեր տները։ Անդրանիկը պատասխանեց, որ սուլթանի երկրում իրենց օջախների ծուխը վաղուց մարած է, և իրենք տուն չունեն վերադարձի համար, որ իրենք զենքը վայր կդնեն միայն այն ժամանակ, երբ արդարացի գոհացում տրվի իրենց պահանջներին։ Մեհմեդ Խալաթը ցանկացավ իմանալ, թե որոնք են այդ պահանջները։ Այո, ինչ է նպատակդ և ինչ կուզես։ Իր օգնականի համարձակ կեցվածքից քաջալերված հարցրեց Մուխտի Էֆենդին և դողդոջուն ձեռքով թուղթ ու մատի տառավ, որն օդագրի։ Անդրանիկը այդ պահանջները շատ հակիրճ կերպով այսպես ձևակերպեց. թուրք և քրիստոնյա բոլոր ազգությունների կատարյալ հավասարություն Օսմանյան կայսրության մեջ և հայ պետականության վերականգնում Ռուսաստանի և եվրոպական մեծ տերությունների հովանավորության տակ։
Դուք դարձյալ ձեր հույսը կապել եք Եվրոպայի հետ։ Չխրատվեցիք։ Մենք, սուլթանի մարդիկս, փորձառություն ունենք, որ Եվրոպան քրիստոնյաների համար խոսել գիտե միայն, բայց երբեք գործել։ Եթե մենք բոլոր հայերին ոչնչացնենք, Եվրոպայի հոգը չպիտի լինի։ Դուք վերջերս նույնիսկ ձեր սուտ կրոնի անհավատ թագավորների օգնությանը դիմեցիք, պատվիրակ ուղարկելով Եվրոպա, և նա այնտեղից վերադարձավ բերելով միայն մի ոսկեգույն օրորոց։ Ստրուկի և հպատակի օրինական ձգտումն է ձեռք բերել ազատություն։ Ի կատար ածեք մեր պահանջները, և մենք պատրաստ ենք դուրս գալու վանքից, ֊ վճռաբար հայտարարեց հայդուկապետը։ Իսկ եթե մերժվենք, մենք զենքը վայր չենք դնի և կշարունակենք կռիվը բռնակալ կարգերի դեմ։ Եվ դուք ձեր մի բուռ մարդկանցով այդքան անընդունելի պահանջներ եք անում։ Մեր պահանջը մեր ամբողջ ազգի և ձեր տերության քրիստոնյա և ոչ քրիստոնյա բոլոր ճնշված ազգությունների պահանջն է։ Իսկ ես կարծում եմ, ձեզ համար լավագույնը այն է, որ հաշտության եզր գտնեք սուլթանի հետ, չէ՞ որ այդպես պաշարված մնալով ամենքդ էլ կմահանաք։ Անդրանիկը պատի երկայնքով շարված սնդուկները ցույց տալով, ասաց. Մենք մահը աչքի տակ առնելով ենք զինվել բռնակալության դեմ։ Այն օրից, երբ զենք վերցրինք, որոշեցինք մեռնել։ Այս սնդուկների մեջ որքան փամփուշտ կա, կվառենք, ապա կմեռնենք։ Մենք պահանջողներս և նահատակվողներս նման ենք սունկի, ընկածի տեղ հազարավորները կբուսնեն։ Պարոն փաշա, որքան մեզ հայտնի է, դուք հյուստի զավակ եք, և ինքներդ էլ հյուսն եք։ Ինչու եք թողել ձեր շապին սարը և սասուն գալով այդպես բուռն կերպով աշխատում եք, որ բարեգութ սուլթանի գահը կործանվի։ Ճշմարիտ է, իմ հայրը հյուսն էր, բայց մի երեկո գլուխը արյուն լվա եկավ տուն։ Ովքեր էին այդ ոճիրն արել։ Սուլթանի մարդիկ։ Ինչու՞։ Որովհետև նա քրիստոնյա էր։ Այլևս ինչպես կարող էր այդպիսի դժբախտ հյուստի որդին հանգիստ սրտով հյուստություն անել։ Լավ կյանքից չէ, որ մենք զինվելով բարձրացել ենք լեռներ։ Ով կործանեց Շենիքի հերոս իշխան գրքոյին։ Ով պատճառ դարձավ, որ հերոսուհի Շաքեն իրեն գահավեժ նետի ժայռերից։ Ով քարուք հանդարեց իշխան Մակարի և Գալեի հայրենի գյուղը, Սպաղանքը։ Ով կախաղան բարձրացրեց Մարգար վարժապետին։ Ով Միհրան Տամադյանին ջախջախված ոտքով բանտ առաջնորդեց։ Ով առևանգեց Ղարսա Միրոյի գեղեցիկ աղջկան։ Ով Ռանչպարոհանին Բուխարիկի մեջ վառեց։ Ով սպանեց Սուրբ Աղբերիկի վարժապետներին և վանահորը։ Ով կտրեց Սողորթի հերոս Սերոպ աղբյուրի գլուխը։ Եվ դեռ հարցնում եք. ի՞նչ է իմ նպատակը և ի՞նչ եմ ուզում։ Անդրանիկը խոսում էր տաքացած, մեջքով դեպի սնդուկները, ոտքը սեղմած գետնին, ձեռքը սրի կոթին դրած։ Իսկ Խալիլ֊աղային ով սպանեց։ Խալիլ֊աղան կտրեց մի հերոսական գլուխ և վրան տվեց իր պիղծ գլուխը։ Դուք մեզ, ֆիդայիններիս, ավազակներ եք կոչում։ Ավազակներին պետք է կառավարությունը ինքը իր մեջ փնտրի։ Մենք խաղաղ ժողովրդին ոչ մի օր չարիք չենք պատճառել։ Խալիլը ոճրագործ էր, և ես այս ձեռքերովս նրա վիզը կտրեցի։ Այդպես կլինի բոլոր ոճրագործների հետ։ Վաղ թե ուշ բոլոր բռնակալների գահերը պիտի տապալվեն։ Եվ մենք մեր լեռներին ու բերդերին ապավինած ջանում ենք, որ այդ անարգ գահերից մեկը շուտ տապալվի։ Սուլթան Համիդի
արյունոտ գահը։ Իսկ ես, պարոն Փաշա, այդ գահին բազմած սուլթանի անունից հրավիրում եմ ձեզ, որ այսօր և այդ ձեր զենքերը հանձնեք Ալի֊Փաշային և դուրս գաք վանքից։ Մեր թագավորի ձեռքի վրա մի մեծ ուռուցք է գոյացել. այդ ուռուցքը Սասունի մեջ գործող հայդուկներն են, Անդրանիկը և Գևորգ Չաուշը։ Դուք ձեր բոլոր ուժերով պիտի գաք և հանձնվեք առանց արյունահեղության։ Հակառակ պարագային սուլթանը մեծ ուժ և կարողություն ունի այդ ուռուցքը շուտով առողջացնելու վիրահատության միջոցով։ Երևի մենք իրար չենք հասկանում, ասաց Անդրանիկը։ Մենք հարյուրավոր մղոններ կտրած այստեղ ենք եկել մեր պատանքները մեր տոպրակների մեջ դրած։ Մենք Ալի-Փաշային անձնատուր չենք լինի և մեր զենքը վայր չենք դնի։ Եթե այս վանքը ցուրտ է մեզ համար, մենք կարող ենք դյուրացնել ձեր ելքը։ Այդ է ձեր վերջնական վճիռը, և կարելի չէ, որ սուլթանի հանդեպ ավելի զիջող դիրք բռնեք։ Ես մեր պահանջը ասացի և ավելին խոսելու տրամադրություն չունեմ, կտրուկ եզրափակեց հայդուկապետը և տեղից վեր կենալով մոտեցավ դիտանցքին։ Մաս երկրորդ Ներքևում հայդուկ քահանան և մշեցի հայ կանայք շարունակում էին դիրքեր փորել։ Քահանան թևանոցով սրբեց քրտինքը և քլունգը վերջին անգամ բարձրացնելով թափով իջեցրեց խրամատի մեջ։ Ներս մտավ մեծաբեղ մի զինվոր և հայտնեց, թե Ալի-Փաշայի ասկերները ֆեսերը հրացանների ծայրերին անցկացրած խաղացնում են դիրքերի ետևից, որ հայդուկների փամփուշտները սպառեն, արդյոք զարկեն, թե ոչ։ Եթե ֆես է, մի զարկեք, իսկ եթե գլուխ է, զարկեք, կարգադրեց Անդրանիկը, հեռադիտակը արագորեն բարձրացնելով աչքերին։ Մի քանի նոր գլուխներ և կարմիր ֆեսեր թափվեցին ձյուների վրա։ Մուխտի էֆենդին, որ ամբողջ բանակցության ընթացքին լուռ նոթագրում էր, մատիտը ձեռքի մեջ խաղացնելով, բոլորովին սփռտնեց և իրեն խիստ անհանգիստ էր զգում։ Միգուցե Մուխտի էֆենդին ուզում է պետքարան գնալ, հարցում արավ Մեհմեդ Խալաթը, նկատելով բաշ-քոմիսերի անհանգիստ վիճակը։ Նա այդ խոսքը այնպես արտասանեց, կարծես հաստատ համոզված էր, որ պատասխանը լինելու է մերժողական, և գիտեր, թե դրանից հետո ինքը ինչ պետք է անի։ Ոչ, ես պետքարանի կարիք չունեմ, ասաց Մուխտի էֆենդին։ Ուրեմն դու այստեղ կեցիր և զրուցիր Հեսու վարդապետի հետ, մինչև ես պետքարան երթամ և վերադառնամ։ Գնանք, տղաս, ինձ ցույց տուր տեղը, ասաց Մեհմեդը և ինձ հետ առնելով ելավ առաջնորդարանից։ Ես նրան ուղեկցեցի այն սենյակը, ուր գտնվում էին Գևորգ Չաուշը և զինվորական խորհրդի 3 ուրիշ անդամները։ Մեկի գլխին փափախ կար, և որքան նկատեցի, մի մատը կտրված էր։ Ես կանգնեցի շեմքին, իսկ Մեհմեդը ներս մտավ և տեսա, թե ինչպես ինքը և Գևորգ Չաուշը գրկախառնվեցին։ Աֆերիմ, այդպես ամուր կացեք, միայն զենքով կա հայոց փրկություն, քաջալերեց Մեհմեդ էֆենդին, նրա ուսերը ծեծելով։ Չաուշ, շարունակեց նա, դուք վտանգի մեջ երկա՞ր եք մնալու։ Որքան որ մեր պաշարը բավարարի, միայն թե խորհեք շուտ հեռանալ վանքից, որովհետև Ալի-Փաշան որոշել է վանքը թնդանոթի բռնել։ Իսկ ինչու պատճառ դառնալ, որ այս հոյակապ շինվածքը կործանվի։ Ես դռան ճեղքից լսում էի, թե ինչպես Մեհմեդ էֆենդին աճապարանքով էր խոսում, շարունակ դեպի դուռը նայելով, մտահոգվելով, թե բաշ-քոմիսերը կարող է կասկածել իր ուշացման համար։ Եղավ մի պահ,
որ նրանք լռությամբ նայեցին իրար, և ես Մեհմեդ էֆենդու դեմքի վրա կարդացի. ես էլ եմ ուզում սուլթանի բերդը քանդել, բայց ես այդ բերդի մեջ եմ, իսկ դուք բերդից դուրս. ձեր ուժը անձրևի կաթիլ է բերդի պատերին ընկած, թեև դա էլ մեծ բան է։ Թուրքն ասում է. «Տամլա, տամլա սելավ օլուր», կաթիլ, կաթիլ, հեղեղ կեղնի, բայց ես, որ այդ բերդի դուռը ներսից չբանամ, սելավն էլ անկարող կլինի քանդել այդ անիծյալ ուժը։ «Քաջ կացեք», ասաց Մեհմեդ էֆենդին, «վզիս շուրջ փաթաթված այդ սպիտակ սավանը թող ազդանշան լինի, թե դեպի ուր է իմ առագաստը լողում։ Ես հավատափող դարձա տառապանքով, որ իմ տառապյալ ժողովրդին օգնեմ։ Իմ ծիծաղն են հարուցում այն հայերը, որոնք ինձ դավաճան և հայությունից իսլամ դարձած են անվանում։ Թող անիծեն ինձ, թող հայհոյեն ինձ, թող ինձ դարձուկ համարեն։ Հետո կիմանան, թե ով է եղել Մանասկերտցի պարոն Ավետիսը»։ Այս ասելով, Մեհմեդ Խալաթը վերստին համբուրվեց Գևորգ Չաուշի հետ և խնդրեց նրան իրենց գնալուց հետո պետքարան մտնել։ «Այնտեղ մի բան կգտնես քեզ համար», հուշեց նա։ Քոմիսերը շրջվեց դեպի պետքարանի դուռը։ Նրա գնալուց հետո Գևորգը ինձ ներս կանչեց։ «Լավ է, որ սարկավագի շորերով ես սպտված», ասաց նա։ «Մենք այս գիշեր կամ ամենաուշը մի օր հետո ստիպված ենք հեռանալ վանքից»։ «Բայց զինված քահանան և հայ կանայք եռանդով նոր դիրքեր են փորում», նկատեցի ես։ «Հենց նոր կարգադրություն արվեց, որ աշխատանքը դադարեցվի։ Մեր փամփուշտը և հացի պաշարը վերջացած է»։ «Ինչպես թե վերջացած է։ Պատի ամբողջ երկայնքով փամփուշտով լի արկղեր են շարված»։ «Բոլորը դատարկ են, բացի վրայի մի քանի արկղերից։ Վանքի մեջ մոմի դատարկ սնդուկներ կային։ Անդրանիկը կարգադրեց դրանք առաջնորդարանի մեջ իրար վրա շարել, որ կարծվի, թե մենք կարող ենք երկար դիմադրել։ Բայց իրապես ամեն բան վերջացած է։ Սաստո ճանապարհը փակ է, և մեր սասունցի տղաները չկարողացան օգնության հասնել։ Այսօր մորթեցինք վերջին երինջը։ Նույնիսկ վառելափայտ չունենք։ Սկսել ենք վանքի գերանները ու փայտյա մահճակալները վառել։ Վախենալով, որ վանքի ջուրը կկտրեն, Անդրանիկը կարգադրել էր վանքի բոլոր գինու կարասները և մատուռի կաթսաները ջրով լցնել։ Այդ ջուրն էլ վաղուց սպառվել է։ Ստիպված ձյուն ենք հալեցնում։ Իսկ երեկ առավոտյան Արաբոյի հայրը մեռավ»։ «Արաբոյի հայրը։ Մի՞թե նա այստեղ էր»։ «Վանքի գոմում էր ապրում։ 95 տարեկան ճերմակ մորուքավոր մի ծերունի էր։ Իմ այն հարցին, թե որտեղացի է, պատասխանեց. բռնաշենցի եմ, Արաբոյի հայրն եմ, կարմիր իրիցու տներից։ Վաղուց հիվանդ պառկած էր գոմում։ Գերեզմանը մեր նախրապահը փորեց։ Թաղված է զանգակատան դռան մոտ, մեր զինվորներից մեկի կողքին»։ «Մեր վիճակը ծանր է», շարունակեց Գևորգ Չաուշը։ «Վանքի առաջնորդ Հովհաննես վարդապետը և իր մարդիկ այժմ զբաղված են մեզ համար սպիտակ շապիկներ կարելով։ Մի մարտական առաջադրանք ունեմ քեզ։ Ներքնահարկի մութ խցիկներից մեկում կապված է Անդրանիկի ձին։ Թամբը պահված է ջրհորի մեջ, սալաքարի տակ։ Քիչ հետո զգուշությամբ ցած իջիր և վանքի նախրապահի հետ կարգադրիր, թե ինչ միջոցով հնարավոր է ձին շրջապատումից հանել, երբ վերջին զինվորը դուրս գա վանքից։ Իսկ այժմ շտապիր Հեսու վարդապետի մոտ, որ կասկածի առիթ չտաս սուլթանի բանագնացներին»։
Մեհմեդ Էֆենդու տեսակցությունը Գևորգ Շաուշի հետ պետքարան գնալու պատրվակով հաջողությամբ ավարտվեց։ Երբ ես ետ եկա, Մեհմեդ Էֆենդին բաշ-քոմիսերի մոտ կանգնած իր գոտին էր ամրացնում։ Վա, սպասեցեք, ես իմ մաուզերը մոռացա պետքարանում, բացականչեց Մեհմեդ Խալաթը և արագ ետ դարձավ, որ գնա։ Չերթաս, քեզ կսպանեն, շուտ դուրս գանք այս վանքից, ասաց Մուխտի Էֆենդին նրա թևից քաշելով։ Մուխտին դողդողալով վերցրեց սպիտակ դրոշակը սեղանի վրայից և Անդրանիկի ու նրա զինվորների հայացքի տակ իր պատվիրակներով հեռացավ սրահից։ Տեսա, թե ինչպես նրանք արագ իջան բակը։ Վանքի փոքրիկ հացերից մի հաց առան կերան և դրոշակը պարզած դիմեցին դեպի Աստվածածնի մատուռը։ Այստեղ նրանք հեծան ձիերը և շտապեցին դեպի Մուշ։ Ես իջա վանքի ներքնահարկը։ Գտա այն խուցը, ուր Ասլանն էր կապված։ Նախրապահը քնած էր մսուրի մեջ։ Մութ, ամպամած գիշեր էր։ Կանգնեցի Ասլանի կողքին և սկսեցի մի բարակ ճեղքից դուրս նայել։ Շունչս պահած աշխատում էի մի բան որսալ մթության մեջ։ Սառած ձյուների վրա պառկած էին Ալի-Փաշայի ասկյարները, ոմանք քնով տարված, ոմանք հավիտյան քնած։ Վանքի բակի մեջ երևաց Անդրանիկը իր զինվորներով։ Նա ինչ-որ թելադրություններ արեց նրանց, պատվերներ տվեց, ցույց տվեց վանքից ապահով դուրս գալու ձևերը։ Տղայք, հասկացա՞ք ձեր կատարելիք պարտականությունը, հարցրեց։ Այո, փաշա, հասկացանք և պատրաստ ենք, ասացին նրանք։ Ապա բակ կանչեց վանքի ուսուցիչներին և որբերին։ Երբ նրանք եկան, լսեցի, թե ինչպես նա նրանց պարզեց իր նպատակը։ Դաստիարակներին ասաց, որ ձևականության համար ինքը նրանց պիտի ծեծի որբերի առաջ և պիտի բանտարկի, որպեսզի նրանց ազատի որևէ պատասխանատվությունից վանքից դուրս գալուց հետո։ Ես ձեզ վրա պիտի գոռամ և ասեմ, եթե դուք հավատարիմ բարեկամ էիք կառավարությանը, ինչու զանգակը չքաշեցիք և ձայն չտվիք մեզ, որ վանքի մեջ ֆիդայիններ մտան։ Ձեզ վրա դուռը պիտի փակեմ և բանալիների տեղը միայն տնտես մայրիկին պիտի հայտնեմ, ասաց նա։ Այդպես էլ արեց։ Բանտարկեց բոլոր որբերին և դաստիարակներին։ Տնտես մայրիկը եկավ, մեկը այն կանանցից, որ դիրք էր փորում վանքի պատի առաջ։ Մայրիկ, ահա բանալիները նետված են ցեխ ու ձյունի մեջ, ասաց նա։ Երբ մենք դուրս ելնենք, դուռը կփակես և երկաթը կքաշես վրան։ Դուռը չես բանա, մինչև որ Ֆեդերիկ փաշան, վանահայր Հովհաննեսը և առաջնորդը չգան։ Եթե թուրք զինվորները սպառնան, մի վախենա։ Եթե սանդուղքներ դնեն և պարսպից ներս գան, դարձյալ դուռը մի բանա, որ ասկերները վանքը չկողոպտեն։ Գևորգ, Սեյդո, Կոտո Հակոբ, Կայծակ, Որոտ, հագեք ձեր ճերմակ շապիկները։ Եղավ կեսգիշեր։ Վանքի փոքրիկ դռնից իրար ետևից ինչ-որ զինված մարդիկ դուրս եկան։ Բոլորն էլ հագած էին ճերմակ շապիկներ, գլուխները ճերմակ փաթաթած։ Գևորգ Շաուշի և Անդրանիկի մարտիկներն էին։ Նրանք առաջանում էին զույգ-զույգ, առաջապահ, հետնապահ և կարգապահ խմբերի բաժանված։ Հերթով համբուրում էին վանքի էբենոսյա կամարակապ դուռը, շատ կարճ աղոթք մրմնջալով և անձայն, անշշուկ ընթանում էին իրար ետևից ուսապարկերը շալակած, ոմանք կռացած, իսկ ոմանք ուղղակի սահելով ձյուների վրայով և ճեղքելով վանքը պաշարած զորքի շղթան։ Կատաղի քամին նրանց երեսներին և ճերմակ շապիկներին զարկվելով, ասկյարների վառած կրակների վրայով որոտաձայն իջնում էր դեպի Ալվարինջի սարերը։ Ահա անցան Ալվարինջու Սեյդոն, ցրոնած Մուշեղը, Մարընկա Պողեն, Կայծակ Անդրեասը և Հաջի Գևոն։ Հայդուկ քահանան էլ անցավ,
կարմիր իրիցու ավետարանը թևատակին։ Առջևից գնում է Անդրանիկը։ Այն մեկը կարծեմ Գևորգ Չաուշն է։ Թիկունքից Կոտո Հակոբն է քայլում, իսկ նա Գոմսա Իսոն է։ Պատնեշների ետև մշուշի մեջ աղոտ պլպլում էին թշնամու վառած կրակների հատուկենտ լույսերը։ Ինձ այնպես թվաց, որ զորքի պահակները արթուն հսկում էին, բայց չէին կրակում, վախենալով վտանգել իրենց կյանքը։ Միայն վերջին պահին մի քանի կրակոց լսվեց։ «Յահուդի բարսեղը սպանվեց», հնչեց վերջին անցնողներից մեկի ձայնը։ Առավոտ կանուխ դռները բացվեցին, և ծերունազարդ Հովհաննես վանահայրը, մի որբ տղայի ուղարկելով Ալի֊Փաշայի մոտ, նրան իմաց տվեց, թե Գևորգ Չաուշը և Անդրանիկը իրենց հայդուկներով մեկնել են վանքից։ Ալի֊Փաշան և իր զորքը բոռի փչելով քնաթաթախ ուժեցին վանք, ոմանք ոտավոր, ոմանք էլ գրաստներ հեծած։ Ես փոքր հասակից արկածախնդիր էի և հանդուգն։ Խուցի մեջ թուրք զինվորի հագուստ կար։ Վանքի նախրապահը հագուստներից մեկը ինձ տվեց։ Իսկույն փոխեցի իմ շորերը և սալաքարը մի կողմ հրելով, ջրհորից դուրս բերեցի թամբը։ Երբ տեսա, որ դռանը քիչ մարդ կա, ձին թամբեցի և արագ մոտենալով վանքի շեմքին, մի ակնթարթում ինձ նետեցի թամբին և կիսախավարի միջով դուրս սլացա դեպի Արաբոյի քարը, բացականչելով. «Այդ գավուրները ո՞ր կողմը փախան»։ «Ո՞վ է», բարձրաձայն հարցրին ճանապարհին հսկող ասկյարները։ «Մեր 35-րդ գնդի գիշերապահ շրջիկներից է», թուրքերենով արագ պատասխանեց Շապինանդը, հեռվից ճանաչելով իր ձիու խրխինջը և սմբակների ձայնը։ «Աչալուրջ եղեք, մեզ լուր է հասել, որ Անդրանիկ֊փաշան և Գևորգ Չաուշը իրենց ֆիդայիններով այս գիշեր պետք է դուրս գան վանքից։ Ում որ տեսնեք ճանապարհին, հրացանազարկ արեք», պատվիրեցին Ալի-Փաշայի գիշերապահները։ «Մենք էլ նրանց ենք հետապնդում։ Տեսնողին հրացանազարկ կանենք», փոխադարձեց Անդրանիկը, ինձ ձեռքով անելով, որ իր կողմը գնամ։ Մի կծկտուր ձայն հանկարծ գոչեց. «Դուք ո՞վ եք»։ Ֆիդայինները հրացանները ուղղեցին նրա կրծքին։ «Չես ճանաչում ինձ։ Ես հարյուրապետ Մեհմեդ Էֆենդին եմ։ Ժամ է, որ այստեղ խուզարկում եմ, իսկ դուք քնած եք։ Այդպես պիտի հսկեք ջանֆիդայիններին, արգելելու նրանց փախուստը»։ Անդրանիկը, խոսքը Գևորգ Չաուշին ուղղելով, ասաց. «Մեհմեդ Չաուշ, այս մեկը քնած էր, այնպես չէ՞։ «Այո, էֆենդի, քնած էր», պատասխանեց Գևորգը։ «Աստված, Աստված, չեմ գիտեր, թե դուք ինչ տեսակ մարդիկ եք»։ «Ձայնդ կտրի, թե ոչ շան պես պիտի սատկես»։ Ասկյարը վախից սկսեց գոռալ. «Ջանֆիդայինները փախան, ֆիդայինները փախան»։ Թշնամու բոլոր դիրքերից սոսկալի հրացանաձգություն սկսվեց։ Գնդակների սուլոցը միախառնված ձյունաբքի աղաղակին գալիս անցնում էր մեր գլուխների վրայով, բայց մենք անձայն, մեկ ու մշուշի միջով դիմում էինք դեպի Արաբոյի քարը, դեպի Հավատորիկի ամենաբարձր լեռը ծիրն կատարի վրա։ Որքան վեր էինք ելնում, այնքան քամին սաստկանում էր։ Վերջապես հասանք արծվի քարին։ Արևը ծագեց, և մենք այդտեղ էլ իրարից բաժանվեցինք։ «Գևորգ, այս տղային քեզ եմ հանձնում», արևով լուսավորված ձմեռային տարոնը ցույց տալով, խոսեց Շապինանդը։ Նա իմ առաջադրանքը հերոսաբար կատարեց ասորի ցեղապետի մտրուկը դուրս բերելով թշնամական շրջապատումից, ասաց Գևորգ Չաուշը։ Ես սանձը դրեցի Անդրանիկի ձեռքը։ Նա կռացավ
համբուրեց իմ ճակատը, ապա գրկախառնվեց Գևորգ Չաուշի հետ և Ասլանին հեծնելով ձյուների վրայով անցավ լեռան ետև. թե ուր գնաց, չիմացա. շատ հետո լուր ստացվեց, որ նա Կովկասի վրայով գնացել է Բուլղարիա։ Երթում և պատիժ։ Վանքի կռվից հետո Գևորգ Չաուշը ինձ տարավ Մոկունք գյուղը, Իգնատիոս անունով մի շինականի տուն։ Դեռ ներս չմտած, Չաուշտ ասաց. ինչ որ տեսնես ու լսես, այնքան գաղտնի պիտի պահես, որ շապիկդ անգամ չիմանա։ Դու պիտի մոռանաս այն դեմքը, որ տեսար, այն խոսքը, որ լսեցիր, և այն շեմքը, ուր ոտք կոխեցիր։ Մոռացա, գոչեցի ես։ Հացատան ամբարների մոտով մենք մտանք Մշեցու օդան։ Բուխարիկի մոտ կանգնած էր մի երիտասարդ քահանա, առաջը սեղան, վրան ծածկված մի գիրք։ Ծանոթացիր, սա այն զինված քահանան է, որ Մշեցի հայ կանանց հետ դիրք էր փորում վանքի պաշտպանության համար։ Խաս գյուղացի է և անունը Տեր Քերոբ, մարտական անունը Տեր Փոթորիկ։ Իսկապես նա էր այն զինված մորուքավոր մարտիկը, որին տեսել էի վանքի փոքր դռան առջև քլունգով խրամատ փորելիս։ Օդային կից էր գոմը։ Գոմի մթության մեջ, շեմքի մոտ, կանգնած էին 3 տղամարդ մազոտ աբաներով։ Մեծի դեմքը ես չէի տեսնում։ Նա լուռ ծխում էր, մեջքով դեպի մեր կողմը դարձած։ Ո՞րն է քո սիրեցյալը, շարունակեց Գևորգ Շաուշը մոտենալով և հենվելով գոմի պատին։ Կինն է, հարեց կիսամթում կանգնածներից մեկը։ Ոչ, որդին է, հեգնեց Տեր Փոթորիկը։ Հայրենիքն է, գոչեցի ես։ Ապրես որդիս, ասաց Գևորգ Չաուշը, քաջալերված իմ պատասխանից։ Դրա համար էլ դու չպետք է ուրիշ սիրեցյալ ունենաս, որ միշտ նրան սիրես, նրան նվիրվես, նրան պաշտես։ Քո սիրուհին Հայաստանն է, շարունակեց Չաուշը։ Նա շղթաների մեջ է։ Դու պետք է փշրես այդ շղթաները և նրան ազատ արձակես։ Հայաստանը մի առասպելական նժույգ է, որին չարքերը դարերով կաշկանդել են մութ զնդանում։ Դու պետք է նրան այդ զնդանից հանես այն նժույգի նման, որ փակված էր առաքելոց վանքի ներքնահարկում։ Այն ամենը, որ դու մինչև այժմ տեսար ու տոկացիր, միայն մի փոքրիկ վարժոց էր այդ ազատագրության ճանապարհին։ Մեկ անգամից, ասաց նա, հնարավոր չէ փրկել մի ժողովրդի, որ 600 տարի տանջվում է օտարի լծի տակ։ Հարկավոր է աստիճանաբար գնալ դեպի նպատակի իրագործում։ Հարկավոր է զգուշությամբ իջնել այն ստորերկրյա նկուղը, ուր այդ ազնիվ նժույգն է կաշկանդված, գտնել նրա սանձերը, որոնել, սալաքարի տակից դուրս բերել նրա թամբը։ Դու չպետք է ունենաս քո սեփականը, որ այդ մեծ ընդհանրականի բաղձանքը ունենաս։ Դու պետք է լինես քո ծառան և քո ընկերոջ ծառան։ Ես եկել եմ մատղվելու։ Եթե չկարողանամ նահատակ դառնալ, թող դառնամ գոնե մի պարզ զոհաբերում հայրենիքի համար, ավելացրի ես։ Դրանից հետո Չաուշն ինձ հրավիրեց, որ ես իր ներկայությամբ երթուն տամ Խաչի, ավետարանի և սրի վրա։ Տեր Փոթորիկը քաշեց ծածկոցը։ Սեղանի վրա դրված էր կարմիր իրիցու տան կոճղեզ ավետարանը, որ ես Թաղվզորից բերելով հանձնել էի առաքելոց վանքին։ Հին հայերը այս գրքի վրա են երդվել։ Նա կորած էր, և դու գտար, ասաց Տեր Փոթորիկը և կոճղեզի աջ ու ահյակ կողմերում մեկական մեղրամոմ վառեց,
և մեծ լանջախաչը հանելով դրեց նրա վրա։ Չաուշտ իր դաշույնը դրեց խաչի վրա։ Սև աբավոր այրերից երկուսը գոմից ելնելով տեղ գրավեցին սեղանի շուրջ, իսկ երրորդը, որ ծխում էր, հենված մնաց գոմի պատին, կիսամութի մեջ։ Ես սեղանին պլպլացող կանթեղների առաջ ծունկի գալով երդվեցի։ «Երդվում եմ իմ պատվի և ազգության վրա», ասացի ես, «իմ բոլոր ուժով, եթե հարկ լինի նաև իմ արյունով, ծառայել Հայաստանի ազատագրության դատին ընդդեմ սուլթանի բռնակալության։ Այսուհետև իմ բարձը Հայաստանի լեռները կլինեն, և իմ ամենամեծ բաղձանքը հայրենիքի համար մեռնելը։ Բարով արժանանամ հրեղեն գնդակի համբույրին»։ «Երդումդ ի կատար», հնչեց տեր-Փոթուրիկի ձայնը։ Եվ նա խաչը սեղանից վերցնելով, արձանի պես պահեց օդում։ Ու ես ոտքի ելնելով ու սեղանին կռանալով, համբուրեցի նախ սուրը, ապա կոճղեզ ավետարանը և վերջում օդի մեջ պարզած խաչը։ «Անունդ»։ «Կնքանունս Մամիկոն է, բայց տատս ինձ Սմբատ էր կոչում»։ «Մոռացիր այդ երկուստ էլ, այսուհետև քո զինական անունը կլինի Մախլուտո»։ «Կրկնիր նոր անունդ», կարգադրեց տեր-Փոթորիկը։ «Մախլուտո»։ Առաջին գործը, որ հանձնարարվեց ինձ, շալակատարի պաշտոնն էր։ Այդ պաշտոնը կատարողը պետք է ֆիզիկապես ուժեղ լիներ, իսկ ես թիկնեղ էի, ամուր կազմվածքով և մեջքով տոկուն։ «Դու հրաշալի շալակատար կլինես», ասաց Գևորգ Չաուշը, «այսինքն հեղափոխության բեռնակիր»։ «Ի՞նչ պետք է շալակեմ», հարցրի ես։ «Կարևորը շալակելը չէ», ասաց նա, «այլ շալակածը զգուշությամբ տեղ հասցնելը։ Շալակատարի աշխատանքը ամեն մարդու չի կարելի վստահել։ Հավատարիմ մարդիկ են պետք, որոնց թիվը տակավին քիչ է մեզ մոտ»։ Այս խոսքերը ինձ մխիթարեցին։ Ուրեմն ես գտնվում էի հավատարիմների ցանկի մեջ, և առաջին բեռը, որ կրեցի իբրև շալակատար, մի ծանր արկղ էր, որ նույն գիշերը Մշոտակի այգիներից տեղափոխեցի Մոկունք։ Բեռը իջեցնելուց հետո թոթվեցի հոգնածուսերս և ինձ զգացի անսահման հպարտ։ Շատ բեռներ էի կրել մեջքով, բայց այս մեկը ուրիշ էր։ Դա իմ առաջին ծառայությունն էր հայրենիքին ֆիդայական երդումից հետո, և իմ առաջին սրբազան պարտքը Սերոպ աղբյուրի թարմ հիշատակի հանդեպ։ Հաջորդ օրը նոր կարգադրություն եղավ, որ ես այդ արկղը Մոկունքից տեղափոխեմ Սուլուխ։ Չէ, ասացի, սրանք ուզում են ինձ վարժեցնել երկար ճանապարհի բեռնակրության։ Սուլուխ չհասած, քեզ դիմավորելու կգա Ջնդո անունով մի երիտասարդ Արտոնք գյուղից, զգուշացրեց Գևորգ Չաուշը։ Քուրդ է, հարցրի։ Հայ է, բայց քոլոզ կա գլխին։ Վերցրի իմ բեռը և ճանապարհ ընկա։ Մոկունքից բավական հեռացել էի, երբ ականջիս կանացի մի ձայն դիպավ. Մախլուտո, դու էլ եկար ֆիդայի դարձար։ Հազիվ էի նայել շուրջս տեսնելու, թե ով էր այդ կինը, երբ կարճ մորուքով մի վտիտ տղամարդ, գյուղացու հագուստով և միտիկ շալակին, ետևից գալով ձեռքի գավազանով ամուր հարվածեց մեջքիս։ Շան տղա, դու շալակատա՞ր ես, թե սովորական անցորդ։ Այնքան սպառնական էր նրա հայացքը, որ ես շփոթվեցի։ Ես ծնրադիր երդում էի տվել հավատարմորեն ծառայելու ժողովրդի ազատագրության դատին։ Դարձել էի հայդուկ, իսկ հայդուկին
Օրենքով բանադրված էր անծանոթ կնոջ հետ խոսելը։ Հայդուկը իրավունք չուներ ամուսնանալ, քանի դեռ հայրենիքը ազատագրված չէր բռնակալության լծից։ Ո՞վ էր այդ կինը։ Նույնիսկ չիմացա, թե որտեղից էր գալիս և դեպի ուր էր գնում։ Դեմքն էլ կանոնավոր չտեսա։ Միայն քայլվածքից կռահեցի, որ բարձրանում էր դեպի լեռներ։ Գուցե կապ ուներ ֆիդայինների հետ։ Բայց ինչպես իմացավ իմ անունը։ Չլինի թե Զմոն էր։ Ու մի սարսուռ եկավ վրաս։ Իսկապես, որտեղից գիտեր, որ իմ անունը Մախլուտո է։ Միևնույն է, ով էլ լիներ նա, ես կատարել էի ծանր հանցանք։ Կարծում էի, թե այդ մի հարվածով ամեն ինչ վերջացավ։ Ուզում էի արդարանալ, ասելով, թե այդ կնոջը չեմ ճանաչում։ Բայց դեռ բերանս չբացած, ձեռնափայտի երկրորդ հարվածը իջավ նույն տեղը։ Երրորդն էլ իջավ, չորրորդն էլ։ Աստված իմ ինչպես էր ծեծում։ Որքան ուժ կար այդ փոքրիկ վտիտ մարմնի մեջ։ Ինչ դժվար բան է հայդուկությունը։ Երդվել մի սրբացած գրքի վրա, որ մաքրված, լուսավորված էր ամպրոպների փայլով, և այդպիսի դաժան պատժի ենթարկվել։ Իզուր ուրեմն Թաղվձորի սպիտակամորուս ծերունին այդ ավետարանը 7 անգամ պահեց Մարաթուկի կայծակների դեմ։ Երևի դա այն գիրքը չէր, որի վրա ես երդվեցի, և Աստված ինձ պատժում էր այդ մեղքի համար։ Ինչու ես կուլ չգնացի Նեմրութի ավազներին, փրե Բաթմանի կամուրջից չնետվեցի Սասնա գետի մեջ։ Երանի թե մեռած լինեի Բաղեշի բանտի ներքնահարկում, կամ արծվի քարից գահավիժեի անդունդ և չտեսնեի այդ սև օրը։ Հարված հարվածի ետևից իջնում էր վրաս, իջնում էր անողորմ կերպով, սաստկորեն, իջնում էր մերկ ոտքերիս, մեջքիս, գլխիս։ Ստիպված իմ բեռը վայր դրեցի։ Ուզում էի գոռալ, բայց զսպում էի ինձ, հպարտությունս թույլ չէր տալիս։ Իսկ նա, իմ լռությունը անտարբերության վերագրելով, ավելի ուժգին էր հարվածում։ Արյունս եռ էր գալիս, աչքերս մթնել էին, և այդ ամենը մի անիծյալ կնոջ պատճառով։ Այո, Զմոներ ամեն տեղ կան։ Փորձիր կատարել երդման կամ մաղթանքի որևէ սուրբ արարողություն, և սատանան անտեսանելի կպած է ծնկներիդ։ Ու ես չիմացա, թե ինչպես իմ բեռը շալակած դիմեցի դեպի սուլուխ։ Կարծեմ, այդ միևնույն տղամարդն էր օգնել ինձ բեռը մեջքից բարձրացնելու։ Ինձ դաժանորեն պատժող վտիտ մարմնով, փոքրիկ մորուսով այդ տղամարդը։ Իմ կոպերից արյուն էր ծորում։ Փորձեցի աչքերս բանալ, բայց բան չէի տեսնում։ Կուրացա միթե։ Ու զարհուրելի երկյուղը պաշարեց ինձ։ Այդ դրության մեջ էի, երբ մի տղամարդ մեջքը դեմ տվեց իմ շալակին։ Դու Ջնդոն ես, հարցրի։ Այո, դաշտի Արտոնք գյուղից։ Ձեռքով շոշափեցի, գլխին քոլոս կար։ Ջնդո, կանչեցի ես։ Գիշեր է, թե ցերեկ։ Ցերեկ է, պատասխանեց Ջնդոն։ Թե ցերեկ է, ինչու աչքերս չեն տեսնում։ Դե երևի բեռը ծանր է եղել։ Ջնդոն շալակեց բեռը և ինձ առաջնորդեց սուլուխ։ Իջանք Մեսրոպ անունով մի գյուղացու տուն, որ սուլուխի հայտնի տներից էր։ Ինձ պառկեցրին այնտեղ և ծածկեցին վերմակով։ Այդ միջոցին ներս մտավ նույն տղամարդը դերվիշի կերպարանքով և տեսելով իմ վիճակը, կարգադրեց, որ մնամ այդտեղ, իսկ ինքը Ջնդոյին առնելով անհայտացավ։
Մի ամբողջ օր աչքերս փակ մնացին։ Ոտքերիս ու գլխիս ցավը տանջում էր ինձ։ Ծեծված, ջարդված ընկած էի Սուլուխցի Մեսրոպի տանը։ Աչքերս արյունոտ, գլուխս ուռած։ Հիշում էի, թե ինչպես դուրս թռա դպրոցի լուսամուտից և հետևյալ օրը վաղ լուսաբացին հեռացա քաղաքից։ Հիշեցի Մելքոն վարժապետին, նրա արցունքոտ աչքերը և հայոց պատմության ուսուցչին, պարոն Սենեքերիմին, որ եկել էր Փրե կամուրջի կողմը գետակի սառը ջրով լվացվելու։ Իմ քեռի բդեին հիշեցի։ Կրակների մեջ վառվում էի, ջերմությունս չէր անցնում։ Որոշեցին լողացնել։ Գոմի մեջ տաշտակով տաք ջուր դրեցին, լողացրին ինձ և անկողին տանելով ծածկեցին մի քանի վերմակով։ Աշխարհում ամեն տեղ բարի պառավներ կան, չարերն էլ կան, բայց բարիները ավելի շատ են։ Յուղաբեր էր Մեսրոպի մոր անունը։ Յուղաբերը կանչեց իր թոռներից մեկին ու կարգադրեց, որ գիշերով Սուրբ Ստեփանոսի պուրակը երթա և ուռենու դալար ճյուղերից մի խուրձ բերի լուսաբացի շաղը վրան։ Զգուշացրեց այնպես բերել, որ ցողը չթափվի տերևներից։ Շուտով Խուրշուդը (այդպես էր թոռան անունը) կանաչ ուռիների ցողապատ մի խուրձ գրկած եկավ։ Քանդեցին այդ խուրձը, ինձ պառկեցրին մեջը և վերմակով ծածկեցին։ Ուռենու տերևները սկսեցին տաքանալ և ջերմությունս ու գլխիս ցավը լուսադեմին անցավ։ Հաջորդ առավոտյան բոլորովին առողջ էի։ Երբ աչքերս բացեցի, իմ առաջ կանգնած էր Գևորգ Շաուշը և քահ-քահ ծիծաղում էր։ «Քեզ ծեծողը ո՞վ էր» հարցրեց։ «Մի դերվիշ էր գյուղացու հագուստով և տիկը շալակին»։ «Այդ դերվիշը Արմենակն էր, որ ներկա էր քո ուխտին»։ «Ո՞ր Արմենակը»։ «Մոգնած գոմի կիսամութի մեջ կանգնած տղամարդը, որ լուռ ծխում էր պատին հենված»։ «Հրայր դժոխքը»։ Գևորգ Շաուշը մատը դրեց բերանին, որ նշանակում էր, թե լռիր։ Կարո՞ղ էի հակաճառել այն մարդուն, որ իմ ներկայությամբ գնդակի մի հարվածով գետին էր տապալել իր աժդահա հորեղբորը։ Իհարկե ոչ։ Եվ ես լռեցի։